Բարև ձեզ։ Չնայած Լաչինի միջանցքը բացելու միջազգային բազմաթիվ կոչերին, Արցախը շարունակում է մնալ շրջափակված։ Դրան զուգահեռ Ադրբեջանը ինտենսիվորեն թիրախավորում է Սյունիքի մարզը, մասնավորապես Կապանի օդանավակայանը։ Դեռևս օգոստոսի 18-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հաղորդեց, որ Կապանի Սյունիք օդանավակայանի հարակից տարածք ավտոմեքենայով մտած անհայտ անձը 3 կրակոց է արձակել շինության ուղղությամբ եւ հեռացել։ ԱԱԾ դիմում էր Ադրբեջանի իշխանությանը։ Փամփուշտներից երկուսը վնասել են օդանավակայանի պատուհաններից մեկը եւ տանիքը։ Ադրբեջանի իշխանություններին կոչ են կանում պատշաճ քննություն իրականացնել դեպքի առիթով եւ միջոցներ ձեռնարկել նման միջադեպերի կրկնությունը բացառելու համար։ Նախ անհասկանալի է, թե ինչպես է անհայտ անձը այդքան մոտեցել օդանավակայանին։ Հատկանշական է նաև, որ այսպես կոչված անհայտ ադրբեջանցու կրակոցներից մեկ օր առաջ Նիկոլ Փաշինյանը Երևան-Կապան ավիաչվերթով այցելել էր Սյունիքի մարզ եւ հայտարարել հաջորդ շաբաթվանից Երևան-Կապան կանոնավոր չվերթներ իրականացնելու մասին։ Օգոստոսի 19-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոնի տնօրեն Գորզ Արուկյանը իր Թվիթերյան էջում գրել էր, որ ադրբեջանական կողմը կրկին թիրախավորել է Կապանի Սյունիք քաղաքացիական օդանավակայանը։ Այս քայլի հետ կապված պաշտոնական Երևանը որևէ համարժեք գնահատական չհնչեցրեց։ ԱԱԾ-ն էլ պարզաբանումներ չտվեց։ Թեման արագորեն կորավ հայկական մեդիա տիրույթից։ Փոխարենը ադրբեջանցի պաշտոնյաներն ու քարոզչական մամուլը իրենց հրապարակումներով բացահայտեցին, որ Կապանի օդանավակայանի վրա կրակող անձը բնավել անհայտ չէր, այլ իրագործում էր Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության հրահանգը։ Ադրբեջանի Միլի Մեջլիսի իշխող Յենի Ադրբեջան կուսակցության падգամավոր Հիկմետ Բաբաօղլուն հայտարարեց. Բոլորի համար պարզ է, որ այս օդանավակայանով Հայաստանը տարբեր տեսակի զենք զինամթերք է տեղափոխելու մեր սահմաններ եւ ամեն ինչ անելու այն որպես ռազմական օդանավակայան օգտագործելու համար։ Ուստի հայերը պետք է հարևան երկրների միջև հատուկ համաձայնագրով կարգավորեն սահմանային օդանավականների հետ կապված հարցերը, ճիշտ այնպես, ինչպես դա արվում է Եվրոպայում։ Ադրբեջանի հետ չհամաձայնեցված լինելու դեպքում այդ օդանավակայանը ընդհանրապես չի կարող գործել։ Ադրբեջանը թույլ չի տա իր ավտանգությանը սպառնացող նման օբյեկտի շահագործումը։ Ադրբեջանական Մեջլիսի իշխող ուժի մեկ այլ падգամավոր էլ նշեց, որ Կապանի օդանավակայանը արժանանալու է Խոջալույի օդանավակայանի ճակատագրին։ Այն մնալու է որպես թանգարանային նմուշ։ Փաստացի, Ադրբեջանը հերթական անգամ միջամտում է Հայաստանի ներքին գործերին, սպառնալով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գործող քաղաքացիական ավիացիայի անվտանգությանը։ Ադրբեջանական քարոզչական Մինվալ ազգայքը իր հոդվածներից մեկում ուղիղ սպառնալիք է հնչեցնում, ակնարկելով, որ Ադրբեջանը պատրաստ է ռմբակոծել Կապանի օդանավակայանը։ Հարկադրված ենք հիշեցնել, որ Ադրբեջանը կարողանում է ապահովել իր օդանավակայանների անվտանգությունը եւ օդից, եւ ցամաքից։ Եթե հայ ստրատեգները որոշեն իրագործել իրենց ծրագրերը, Կապանի օդանավակայանը կարժանանա Չեռնոբաևկի ճակատագրին։ Շատ հավանական է, ոչ միայն Կապանի օդանավակայանը։ Կապանի օդանավակայանի թիրախավորումը միանգամյա գործողություն չէ։ Այդ քաղաքականությունը հեռուն գնացող նպատակներ է հետապնդում։ Ադրբեջանը խնդիր է դրել անապահովության, մշտական վտանգի ու սպառնալիքի զգացողություն սերմանել այնտեղ ապրող հայերի շրջանում, ինչը պետք է դրդի նրանց լքել իրենց բնակավայրերը։ Հիշեցնենք, որ դեռևս ապրիլին ադրբեջանական կողմը 2 դիվերսանտ էր ուղարկել Հայաստան, որոնցից մեկը Կապանում սպանել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահնորդին եւ անգամ տեսանյութ տարածել դրա վերաբերյալ։ Սա հստակ մշակված ծրագիր էր, որի նպատակն էր հասկանալ հատուկ ծառայությունների զգոնության աստիճանը, աշխատանքի որակը, ինչպես նաեւ հանրության դիմադրողականության մակարդակը։ Վերջերս էլ ադրբեջանական Բաքու TV հեռուստաընկերությունը ռեպորտաժ էր հրապարակել Հայաստանի հանքերը ոչնչացնում են տարածաշրջանը վերնագրով եւ զրուցել Կապանի բնակիչների, նաեւ փորձագետ ներկայացող անձանց հետ։ Ռեպորտաժը դիտելիս տպավորություն էր ստեղծվում, որ ադրբեջանական հեռուստաընկերության թղթակիցը Հայաստանում է եղել եւ անձամբ նկարահանումներ է արել։ Ավելի ուշ որոշ տեղական լրատվամիջոցներ հետաքննությամբ պարզեցին, որ ադրբեջանցիները մարդ են վարձել, որը ներկայացել է որպես ռուս լրագրող եւ հարցազրույցներ արել, խաբելով մարդկանց։ Սա շատ վտանգավոր նախադեպ է, որը ցավալիորեն փաստում է Հայաստանի անվտանգային կառույցների աշխատանքում առկա լուրջ բացթողումների մասին։ Ադրբեջանը 1 կամ 2 քայլով չի բավարարվելու։ Սրանք շղթայական քայլեր են։ Նախ, ադրբեջանցի դիվերսանտները մտան Սյունիք։ Նրանցից մեկը մարդ սպանեց։ Հայ զինվորներ առևանգվեցին։ Հետո տարբեր գործակալների միջոցով Սյունիքից ռեպորտաժներ պատրաստվեցին։ Նրանք տեսնում են, որ Հայաստանի Հանրապետության անվտանգային կառույցները անգործության են մատնված։ Երկրի համար կարևորագույն անվտանգային հարցերը բարձի թողի վիճակում են։ Իսկ հակառակորդի տարբեր սադրանքներին հանրության իրազեկման ու նախապատրաստման հարցում ոչինչ չի արվում։
Հայաստանի Հանրապետության իշխանություններն էլ համարժեք գնահատականներ հնչեցնելու ու կանխարգելիչ քայլեր ձեռնարկելու փոխարեն որոշել են խնդիրների պատճառը փնտրել Հայաստանի Հանրապետության պետական զինանշանի ու հիմնարար փաստաթղթերի մեջ։ Հերթական անգամ դաշտ են նետվում կեղծ ու վտանգավոր դիսկուրսներ։ Մինչդեռ գետնի վրա առկա իրողությունները փաստում են, որ Ադրբեջանի ախորժակը Արցախով չի սահմանափակվելու։ Նրանք արդեն սկսել են համակարգված թիրախավորել Սյունիքը։ Այս ամենը կանխելու միակ միջոցը դրան պատրաստվելն է՝ ռազմական, տեղեկատվական, դիվանագիտական եւ նաեւ հոգեբանական առումներով։ Իսկ դա հնարավոր է միայն, եթե ունես պետականամետ ու կոմպետենտ իշխանություն, որը չի խաբի հանրությանը կեղծորակարգերով, այլ համարժեք կերպով կպատրաստի առկա մարտահրավերներին դիմակայելուն։ Կարևոր է գիտակցել վտանգի լրջությունը, եւ հանրությունն էլ համապատասխան կառույցներից պետք է պահանջի քայլեր ձեռնարկել անվտանգության ապահովման համար։ Հակառակ դեպքում մեր երկրի սպառնալիքները միմիայն աճելու են եւ խորանալ։